Գլխապտույտ մրցանակներ Աջարաբեդում, խաղազ լոթեր, պտտիր հաջողության անիվն ու ստացիր շահումդ կրկնապատկելու հնարավորություն, Աջարաբեդ.am, միշտ ստացիր ավելին։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24-ի ուղիղ եթերում, օրվա խորհրդի եւ օրվա տրամադրությունների մասին, մայիս 1-յան տրամադրությունների մասին, այս պայն տաղավարում իմ զրուցակիցն է Հայաստանի կոմունիստական կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղարի պաշտոնակատար Երջանիկ Ղազարյանը, բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Բարև ձեզ։ Ինչպես եք, օրվա խորհուրդը ինչպես է ձեզ վրա անդրադարձել եւ տպավորությունները։ Նորմալ, մարտական եւ ինչ-որ չափով նաեւ շատ փոքր, բայց նաեւ տոնական, քանի որ ամեն դեպքում դա տոնոր է համարվում եւ խորհրդային տարիներին դա տոնոր էր եւ ամեն տարի աշխատավորները նշելով մայիսի 1-ը, աշխատավորների համերաշխության միջազգային օրը, նրանք ամեն տարի իրենց ցուցանիշները ինչի են հասել այդ 1 տարվա ընթացքում, դա ցույց են տալիս մայիսի 1-յան շքերթի ժամանակ։ Պարոն Ղազարյան, հիմա Հայաստանում նույն տրամադրությամբ նշում են այդ օրը, թե պարզապես դա ուղղակի սիմվոլիկ ինչ-որ նշանակություն ունի եւ հիմնականում տեսնում ենք, որ կոմունիստական կուսակցության ներկայացուցիչները յուրաքանչյուր տարի մայիսի 1-ին պարտադիր կերպով իրենց երթն են իրականացնում կարմիր դրոշներով։ Դա մեր պարտադիր միջոցառումներից մեկն է մայիսի 1-ը։ Մայիսի 1-ը իհարկե հիմա արդեն այս տարի կուսակցության ղեկավարությունը որոշել էր մենք ոչ տոնական ենք անցկացնում, այսինքն մենք անցկացնում ենք ավելի շատ որպես բողոքի երթ, որպես պահանջներ իշխանություններին եւ մենք ամեն անգամ փորձում ենք նաեւ ներգրավել աշխատավորության ներկայացուցիչներ ոչ միայն ցավոք սրտի իհարկե գիտեք բամուր դասակարգ այլև չկա, գործարաններ, ֆաբրիկաներ չկան, մեր պրոլետարիատի հիմնական ուժը դա բամուր դասակարգն է, մեր դասակարգային բազան, որը այսօր բացակայում է, որը նաև դժվարացնում է մեր աշխատանքները հանրության շրջանում, բայց ամեն դեպքում մենք դժվարությամբ փորձում ենք իրականացնել մեր գաղափարական աշխատանքները։ Չնայած մի կողմից էլ հիմա նաև լայն դաշտ է ստեղծվել նաև մեր աշխատանքները ավելի առաջ տանելու ուղղությամբ։ Ասացիք բողոքի նոտա եք ուզում հղել օրվա իշխանություններին, կոնկրետ ինչ բողոքի նոտա եք ուզում հղել, աշխատավորների իրավունքների պաշտպանության։ Ուրեմն ես հասկացա, որ աշխատավորների իրավունքների պաշտպանության ընդհանրապես հիմնականում աշխատավորների իրավունքների համար, օրինակ ունեն աշխատատեղեր, որ գործազրկությունը գոնե այդքան ասում են մի տարուց ավել ասում են, չայց միշտ բոլոր իշխանություններն ասել, որ գոնե պակասի, որ արտագաղթ չլինի, որ հայրենադարձություն լինի, որը եղել է միայն սովետական տարիներին 2 անգամ 29 եւ 46-47 թվականներին հայրենադարձություն է կազմակերպվել։ Մենք պահանջում ենք նաև մեր նոր պահանջներին ավելացել են նաև ամենօրյա գները աճում են, որ սանձեն գները, կապ գների պետական կոմիտե, առաջին անհրաժեշտության ապրանքները գոնե դրանց գները պետքա կարգավորվի։ Պետքա վերջին տարիներին ավելացել նաև նոր թալանի, նոր բիզնեսի ձև, դա բանկային համակարգն է, բանկային համակարգի թալանին, որը մենք այսօր նաև դրան ենք անդրադարձել։ Քանի որ եթե հնարավոր է վարկերը հիպոթեկային է, երիտասարդ ընտանիքներին տրամադրել 5%, 6-7, 1-2%-ը պետությունն է սուբսիդավորում։ Ինչու՞ չի հնարավոր դա անել նաև սպառողական պարագայում, դա բիզնեսը հասկանալ է, բիզնեսը գումար են դնում, գումար են աշխատում, ինչ որ ամեն դեպքում միևնույն է բարձր է տոկոսները։ Տոկոսները 10-12% սպառողական, միևնույն է քաղաքացին գնում է դառնում է 24, 25, 30, 35, ընդհանուր մինչև 40%, որը շատ դժվար է, նաև դա էլ նույն թալանի ձև է, որ նաև մենք պայքարում ենք, նաև սկսել ենք այսօրվանից դրա դեմ, որ հնարավորինս որ ունի քիչ, քանի որ նրանք 3%-ով, 4%-ով են տարեկան վերցնում, կա որ 5 տարի, 7 տարի, 10 տարի ընդհանրապես տոկոս չի, դրանից հետո այն որ տոկոսը ունի, ինչու եթե դա հնարավոր է տանել, նաև թող անեն սպառողական վարկերի դեպքում, անեն գյուղատնտեսական վարկերի դեպքում, ցածր վարկերով կարողանա ժողովուրդը շնչի եւ ընդհանրապես վարկային արձակուրդ հայտարարեն, որ մարդիկ կարողանան ի վիճակին ոտքի կանգնեն, ունի 2-3 տարի նաև հարկեր չլինի, հիմա հարկերով միայն երկիր փայլ չի ունի, պետք է տնտեսություն զարգացնել, գյուղատնտեսությունը, արդյունաբերությունը, առանց դրա հնարավոր չի, սպասարկող երկիր դառնալը մենք ունենանք նա ինչ որ ունենք 30 տարի, այդ 30 տարվա ընթացքում թալանը, սեփականաշնորհումը, գործարանների, ֆաբրիկաների, գյուղատնտեսության թալանը, որ ոչ թե հողը տվեցին գյուղացուն տվեցին հողին, որ միջև այսօր ինքը չաչարում է քարի ժայռի հետ, արդյունքները շատ քիչ է լինում, մեր միջնորդներն էլ տանում նրանք գյուղացուն մեն չի մնում։ Մենք այդ բոլոր հարցերն ենք բարձրացրել այսօր։
իշխանությունները, մենք բոլոր իշխանություններին ենք բարձրացել, պրոստը այս տարի մեր ղեկավարությունը որոշել է, որ քիչ այլ ձև ենք մոտեցել, քանի որ հեղափոխությունը Հայաստանում է կատարվել մի տարի առաջ, նա իր առջև շատ մեծ պահանջներ ա դրել, խնդիրներ ա դրել, ժողովուրդը հուսով է, ժողովուրդը հավատացել է, եւ այդ հույս ու հավատը պետք է իրականացվի։ Ոչ թե խոսքով, այլ նաեւ գործով պետք է ապացուցվի, պետք է ստեղծվեն աշխատատեղեր, պետք է արտագաղթի նյութերն ասում են հայրենադարձ վերադառնան աշխատատեղերը ստեղծվի, գործազրկությունը պակասի, ոչ թե լինեն կրճատումներ։ Հիմա մեր երկրում գյուղատնտեսության նախարարություն պետք է թե պետք է ունենա։ Մենք երկար հարյուրավոր տարիներ ապրել ենք մեր մշակույթի հաշվին, այսօր մշակույթի նախարարությունը որպես առանձին կառուցվածք այլևս գոյություն չունի։ Այդ ամեն ինչի մենք բարձրաձայնել ենք այսօր, մենք նաև մեր բարձրաձայնել ենք նաև մեր խնդիրներից է, որ երիտասարդ ընտանիքները ունենան պետական աջակցություն, երիտասարդները ունենան հավասար մեկնարկային պայմաններ աշխատանքի, սոցիալական այդ սանդուղքը բարձրանալու հավասար պայմաններ։ Եթե կրկին օրվա խորհրդին անդրադառնանք, մայիսի 1-ը ըստ էության աշխատավորի իրավունքների պաշտպանության օրն է։ Այսօր մենք ինչ խնդիր ունենք։ Աշխատողների իրավունքները կարող ենք ասել, որ ավելի պաշտպանված են, քան տարիներ առաջ ենթադրենք։ Իհարկե ոչ։ Եթե համեմատենք խորհրդային տարիների հետ, իհարկե ոչ պաշտպանված են եւ դեռևս մենք չենք տեսնում, որ նման քայլեր կատարում են պաշտպանվելը, միայն ասելով չի, այլ նաև գործով պետք է անոր կանան իրավունքները պաշտպանեն։ Ամենաառաջին իրավունք պաշտպանելը նախ մարդու աշխատանքով պետք է ապահովել, գրած իրավունքը համալրության մեջ չի գրած աշխատանքի իրավունք չէ, խորհրդային համալրության մեջ որ ապահոված է աշխատանքով, պետք է անպայման ապահովի։ Խորհրդային տարիներին եթե մարդը թեկուզ բանտում է լինում, բանտում ազատազրկման վայրում, երբ այնտեղից դարձան իր ժամկետը վերջանում էր գալիս էր, մեկ շաբաթվա ընթացքում միևնույն աշխատանքի էին տեղավորում։ Դրա մաս պետք է արդյունաբերություն աշխատատեղ ստեղծեն, դա ամեն ինչ տեղից է, այդտեղ կենսաթոշակեր կզարգանա, կբարձրանա, աշխատավարձեր կբարձրանա, աշխատավարձ բարձրանա դուր ասում վիճակագրական տվյալն է, դա չի նշանակում աշխատավարձը բարձրացել է միջին աշխատավարձ, դա բանկային համակ սեկտորն է, եւ մեկ էլ ծրագրավորողներ եւ այլ, բայց քանի տոկոս են այսօր Հայաստանում կազմում ժողովրդի։ Այդ կրճատումները ժողովուրդը դուրս է գալի 40-50 տարեկաններ նոր մի քիչ բիզնես անեն, թող նոր մասնագիտություն ինչ են սովորելու։ Դա դուրս է շփոթվում։ Նրանց իրավունքներն էլ պետք է պաշտպանել, մենք այսօր փորձեցինք վերջում մեզ ոչ թե միացան անցան, բայց նաև ոնց որ ստացվեց որ միացան, մենք իհարկե առաջարկեցինք միանալ Արմենիությունների կոնֆեդերացիային, նրանք էլ իրենց երթներն իրականացնում, ոնց որ մենք խաչաձևից մեր միջոցառումները Շահումյանի հրապարակում, երբ որ մենք միտինգներ ենք անցկացնում, ես ինքս առաջարկեցի, որ արեք միավորվենք, մեր երկուսի խնդիրները նույնն է, մենք պայքարում ենք սոցիալական արդարության համար, սոցիալական համերաշխության համար, սոցիալական հավասարության համար եւ սոցիալական միասնության համար։ Մեր խնդիրները նույնն է, մեկը եք միասին պայքարենք, իրենք ասեցին որ մենք էլ միանանք, բայց այս պահին դա այսինքն առաջին քայլը կարող ենք անել, որ արդեն կատարված է հետագա հուսով ենք, որ ավելի կլինի, մենք ավելի կենտրոնացված կպայքարենք իրավունքների համար աշխատավոր ժողովրդի։ Մայիսի 1-ը, երբ որ ի սկզբանե ամրագրվել է այս տոնը, Չիկագոյում տեղի ունեցած բողոքի ցույցից հետո է դա իրականացվել, երբ որ աշխատավորների հիմնական պահանջը պարզապես հարգելով իրենց իրավունքը 8 ժամյա աշխատանքային գրաֆիկ տրամադրել են։ Այսօր աշխատողները կոնկրետ ինչ խնդիրների հետ են բախվում ձեզ, հատկապես որ իրավունքներն են նրանց խախտվում եւ գործատու աշխատողներ փոխհարաբերություններում մենք ինչ մակարդակի վրա ենք։ Գոնեմ երբ որ 1886 թվականին առաջ անգամ Չիկագոյի բանվորները իրենց իրավունքների համար դուրս եկան պայքարի, ճիշտ եք դուք ասում, 8 ժամյա աշխատանքային նրանք պահանջում, քանի որ չարկաշ աշխատանք էր, դժվարին ծանր աշխատանք էր, 16-18 ժամին աշխատում ստանում են չնչին կոպեկներ։ Իրենք դուրս են եկել պայքարի իրենց իրավունքների համար, որը իհարկե ցավոք այնտեղ արունահեղությամբ ավարտվեց եւ ճնշվեց, բայց 1889 թվականից արդեն սկսել է նշվել աշխարհի տարբեր երկրներում։ Իսկ այսօր Հայաստանում գործատու եւ աշխատող ուրեմն խնդիրները շատ են։ Իհարկե դա գալիս է համակարգի էությունից, քանի որ մենք լինելով հանրային սեփականության կողմնակից, պետական վերահսկողության կողմնակից, այսինքն պետական տնտեսության, ոչ թե ազատական շուկայական լիբերալ տնտեսության, այսինքն վայրի կապիտալիզմը, գայլային։ Մենք համայնավարներ ենք, մենք նրա կողմնակիցներ ենք, մենք զբաղվում իսկ այս պարագայում այս իշխանության եւ այս համակարգի
պայմաններում դա միևնույն է լինելը, քանի որ դա կապիտալի օրենքն է, պետք է 1000-ն աշխատեն, որ մեկը հարստանա, մեկը դրանից օգտվի։ Դա բնական է, օրենքն է, դրա համար էլ տենց է, իսկ դա չի կարա լինի անընդմեջ, դրա համար էլ դուք ինքներդ տեսնում եք ամբողջ աշխարհում, եթե այսօր նայեք մյուս աշխարհի մյուս երկրներում շատ ավելի ուժեղանում, շատ ավելի հզոր հուշկու, իրենց պահանջները ընդհանուր միջև ջարդում են ապակիներ եւ այլը պետական հիմնարկներ եւ այլն ավելի իրենք պահանջները նրանք էլ այդ ձևով են արտացոլում։ Ես ուզում եմ կարճ ասել, որ կապիտալիզմի պայմանները խնդիրները միշտ լինել են գործատուի եւ գործատու միշտ փորձելու աշխատացնել շատ, վճարի քիչ, իսկ իհարկե աշխատողները փորձելու է իր իրավունքները պաշտպանել, իր աշխատածի չափ ստանա գումար, վարձատրվի նորմալ, որ կարողանա իր ընտանիք բայ, որը ցավոք մինչև այսօր դա այդպես չի, ոչ էլ կարգավորված օրենսդրությամբ ինչ որ բաներ եթե գրված է, միևնույն է դա չի իրականացում հիմնականում։ Իսկ հնարավոր համարում եք, որ աշխատողները պարզապես տեղյակ չեն իրենց իրական իրավունքների մասին, դրանով է նաև պայմանավորված, որ իրենց իրավունքները ինչ-ինչ առումով կարող են ոտնահարվել գործատուի կողմից։ Իհարկե, դա էլ կա, որ նրանք մեծ մասամբ տեղյակ չեն, բայց միևնույն է, եթե տեղյակ են լինում են, փորձում են մեզ մոտ ընդունված է ինչ-որ լուսանցներ գտնել, միջանցներ գտնել, ինչ-որ շրջանցել եւ այլն, գործատուն իհարկե նկատի ունեմ, միևնույն է, այս պահին դա պատշաճ մակարդակը դեռևս չի գտնվում այդ պայքարը աշխատողների իրենց իրավունքների համար։ Իհարկե դա պետք է կազմակերպող լինի, որ կազմակերպի եւ ոտքի հանի։ Ցավոք մեր այսօրվա իրականության մեջ դա դժվար իրականացվող խնդիր է, բայց խնդիր է, որը կարելի է իրականացնել համախմբվելով ուժերը։ Առողջ առաջադեմ ուժերը համախմբվելով հնարավոր է հասնել գոնե մինիմալ փոփոխություններին, ոչ թե միայն խոսքերով, ոչ թե մանիպուլյացիաներով, ոչ թե պոպուլիզմով, ոչ թե ընտրովի արդարադատությամբ եւ այլ համընդհանուր համախմբվելով, մեկ ուժ, մեկ բռունց դառնալով, այդ ժամանակ հնարավոր է ինչ-ինչ բաներ շտկել տվյալ երկրում։ Մանավանդ Հայաստանում արդեն իրավիճակը փոխվել, Հայաստանում ինչ արումը պետք է արվի դուխով, որ կարողանանք ինչ-որ մի բանի հասնենք։ Այն ինտելիգենտ կուլտուրական իհարկե դա շատ ընդունում եմ, բայց ցավոք սրտի այսօր նման միջոցները ձևերը չեն հասնում, չեն աշխատում։ Բայց ղեկավարությունը կարծես խրախուսում է, որպեսզի մարդիկ զարգանան, փորձեն 3 լեզուներ իմանալ, ավելի գրագետ լինեն, այնպես որ միայն դուխովը չի աշխատում։ Ուրեմն սկսենք ընդդեմ դուխով այդ բառը ինքն էլ ռուսերեն է, նախ հայկական բառ չի։ Համարձակ։ Դե մեր համարձակ հիմա դուխովը ինչ կա, մենք ինչ ունենք, այն ենք ասում։ Մենք փաստ ենք արձանագրում, որ դուխովն է, դուխովը ռուսերեն բառը։ Եվ իհարկե լեզու իմանալը վատ չի, ինչքան լեզու իմանաս այնքան մարդես, բայց չի պետք չի լեզուները սովորել, ավելի զարգանալ ինչ որ մի ուրիշ լեզվի հաշվին, այսինքն հիմա գանք ռուսաց լեզվի հաշվին։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունն էլ պայքարում է նաև դրա դեմ, մի քանի անգամ պայքարել է տարբեր միջոցառումների, փորձել է տարբեր հարցեր, տարբեր խնդիրներով, ու հիմա էլ ինչ որ փորձում են, իհարկե հենց որ հետ են կանգնել, դա ոնց որ ասում եմ պրոբնի շարի նմար գծեցին, տեսնեն թե ինչ է, առաջարկություն եղավ, հա, ես անուն չեմ ուզում տամ Գովազդի լինի լրացուցիչ, բայց որ ռուսական հեռուստաալիքները, դա պետական հեռարձակման, պետական հեռուստաընկերությունները մեր դեմ քարոզարշավ են տանում եւ այլն, բացի այդ 55-45 ռուսաց լեզվով հեռուստաեթերները դա փորձում են կրճատել, սարքել 55-ը 75, եւս 20% եւ ընդհանրապես անջատել հեռարձակումը ռուսական պետական հեռուստաընկերությունների տեղած գումարի հետ կապված չկա։ Գումարը նրանք տարեկան ՎԳՏՌ տարեկան վճարում է $80 միլիոն։ Իհարկե իրանք 100 են ուզել, բայց ամեն դեպքում այդ 80 միլիոնը միևնույն է վճարում է, դա ուրիշ խնդիր է, ուրիշ տեղից է դա գալիս, մեր ունեցած ինֆորմացիա ուրիշ տեղից է, ուրիշ երկրներ, ուրիշ մարդիկ են պահանջում, ոնց որ ասենք այսօրվա Հայաստանի դատա, որ դա ավելի շատ ԱՄՆ դեսպանատնից է դա պահանջում, լեզուն եւ սահմանափակում է, ինչպես նաեւ Եվրոմիության ներկայացուցիչից Պյոտր Սվիտարսկուս, քանի որ իրենց ասելով չեն կարողանում ավելի արդյունավետ օգտագործեն իրենց ազդեցության լծակները, քանի որ կա ռուսական քարոզչությունը, դա տեղից է գալիս։ Ամեն դեպքում կարճ լինելու համար ասեմ, մենք պայքարել ենք, եւ պայքարելու ենք, գտնում ենք ռուսաց լեզուն պետք է լինի, տեսեք խնդիրը չէ, վարորդական իրավունքների համար ԵԱՏՄ երկրների Հայաստանում Ռուսաստանում աշխատելու համար մեր վարորդների խնդիրը առաջացել։ Ինչի հետ էր կապված, որը մնացած ԵԱՏՄ բոլոր երկրներում երկրորդ լեզու, եթե ոչ պետական, գոնե շփման եւ այլը իրար մեջ նախ խոսակցական համբարումը ռուսերենն է, իսկ Հայաստանում դες բան չկա, դրա համար է առաջացել նման խնդիր։ Նույն Կիրգիզիայում չկա, նույն Բելարուսիայում չկա, նույն Ռուսաստանում չկա։
երկրներում չէ, դա միայն Հայաստանում էր։ Դրա համար այդ խնդիրը առաջացել էր։ Իսկ որ մի քիչ ավելի խելոք լինենք, դա այսօրվա միայն իշխանության չէ, այսօրվա իշխանության մեջի դա ավելի շատ սովորական թևն է, այդ հասարակության ներկայացում եւ այլն, տարբեր պաշտոններ ավելի շատ նրանց կողմից է շահարկում այդ ամեն ինչը, բայց դա նախկինում էլ է եղել։ Դրա սկիզբը դրվել է նախկինում ժամերը կաճատել դասաժամերը, եւ նախկինից եկել է ու հիմա էլ փորձում է զարգացում, փորձում են, մենք էլ ամեն դեպքում մենք դեմ ենք դրան, մենք կողմ ենք, որ լեզուները իհարկե բոլորին են, բայց չլինի մեկը մյուսի հաշվին եւ նաեւ մենք պայքարելու ենք, որ հայ-ռուսական հարաբերությունները, որ փորձում են նսեմացնել, փորձում են ստվերգեցել, որ դա չլինի։ Պարոն Ղազարյան, կոմունիստական համեցեք, ավարտեք միտքը։ Ուրեմն մենք դա պայքարել ենք տարբեր միջոցառումներով, մենք գտնում ենք, որ պետքա դա խորանա նոր միգուցե վերականգնման, հա, նոր իրողությունների, բայց ամեն դեպքում միևնույն է կասկածի տակ դնել, դա անիմաստ է, որովհետև մենք հապկի անդամ ենք, մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, եւ շուկան էլ նախ քիչ շուկա չի, հետո եվրոպական շուկայում մեր ապրանքատեսակները նախաբեկ չի անցնելու ստանդարտներով, սկսենք իրենք ստանդարտներ ունեն, չի անցնելու շուկան հիմնականում ստեղ է, մենք գտնենք սա ճիշտ է, մենք գտնենք սխալը ՆԱՏՕ-ն, մենք գտնում ենք մենք արդեն ավելի արտաքին քաղաքականություն, ամեն դեպքում նույն ՆԱՏՕ էր վազում Վրաստանը, ինչ եղավ, ինչ ունեցավ արդյունքում, նույն Մոլդավիան, նույն Ուկրաինան, երբևէ ովքեր ինչ ա եղել։ Շատ վերնացում կամակատարների արդյունքում իրենց տարածքային խնդիրները Պրիդնիստրովիա Մոլդավիան ունի, որ մի հարցն է լուծել, ոչ մի հարցն չի լուծել, ՆԱՏՕ-ն չի լուծել, նա իր խնդիրներն ունի, իր խնդիրներն առաջ տանում ու լուծում է իր խնդիրները, իր աշխարհաքաղաքական հարցերն է լուծում։ Պարոն Ղազարյան, կոմունիստական կուսակցությունը երկար տարիներ ազգային ժողովում ներկայացվածություն չունի։ Առիթներից մեկի ժամանակ ասվել է, որ ժամանակին ընտրությունները կեղծվում էին, դրա համար էլ կոմունիստական կուսակցությունը չի կարողացել տեղ գտնել ազգային ժողովում, իսկ դեկտեմբերին տեղի ունեցած ընտրությունները բացառիկ էին համենայն դեպս դրա մասին փաստում են եւ վերլուծաբանները եւ իշխանությունները, որ դրանք անցել են արդար, ազատ պայմաններում եւ յուրաքանչյուր ոք կարող էր ազատ ընտրություն կատարել։ Չունեիք հետևորդներ այս անգամ արդար պայմաններում ընտրություններին մասնակցելու, թե պարզապես չստացվեց, այս անգամ էլ չստացվեց ու ինչու։ Ուրեմն մենք հակված ենք մտածելու, որ հավասար պայմաններ չի եղել արտահերտ ընտրությունների հավասար պայմաններ չի եղել։ Մեկնարկային պայմաններ հավասար չունենք։ Մի ուժ ուներ ամեն օր խոսում էր ժամերով, օրերով խոսում էին, մնացած ուժերը այդ հնարավորությունը չունեին, ունեցան այդ 12 օրը կարճ ժամանակում, որ այդ գաղափարները տարածել այդքան էլ հեշտ չէր եւ ջուրին չէր։ Բայց դուք հասկանալ եք, այնպես որ 12 օրը չէր ձեր ժամանակը, ամբողջ տարին։ Ճիշտ եք ասում, ամբողջ տարին իհարկե այդ 6-7 ամիսներ, մայիսից մինչև դեկտեմբեր 7 ամիս ընկած ժամանակահատվածում էր, իհարկե մենք գտանք, որ այդ ժամանակ նաև շահարկումներ կար, անհարկի շահարկումներ, ռուսական ընկերությունների դեմ հարձակումներ, ստուգումներ եւ այլն, դուք եթե հիշում եք այդ ամեն ինչը, թե Գազպրոմ Արմենիայի, թե Երկաթգծի, Հարավկովկասյան երկաթուղի եւ այլն, այդ ամեն ինչի դեմ գնում էր եւ հավասար պայմաններ միևնույն ստեղծված շին հնարավորություններ մեկնարկան եւ ավելին մենք մեր երբ որ իրանք սահմանադրության փոփոխություններ են ուզում իրականացնել չարեցին իրանք խոսք էին տվել որ պետքա լինի արդեն 100% համամասնական թաքնված է տարածքային ռեյտինգայինը դա մնաց դրանից բացի գրավը մնաց մեր համար այդ գրավը մեծ գումար մեծ նշան 10 միլիոն դրամ իրանք ասել են միևնույն իջեցնել նաև շեյմը պետք է իջացնեն արդյունքում ոչինչ էլ չարեցին գնացին հին համակարգով իսկ մի հին համակարգով դա ուրեմն մենք գտանք որ ճիշտ չի եւ գտանք ոչ նպատակահարմար որ մենք չմասնակցենք այդ ընտրություններին ելնելով արդեն վերնշված այդ 3-4 կետերից, քանի որ մենք մեր առաջարկությունը թե կառավարություն, թե ազգային ժողով ներկայացրել ենք, որ կողմենք համամասնականին, որ դա իջացվի եւ մենք կողմենք, որ ասենք կուսակցությունները մասնակցեն, որոնք գոնե 1 տարի ունեն, ժողովրդի մեջ վայելում են հեղինակություն եւ ժողովուրդը նրանց գիտի, իսկ 2-3 ամիս առաջ ստեղծած կուսակցությունները բերում են մի ամիս առաջ մասնակցում էին ընտրություններին, արտահայտ ընտրության համատակ։ Իսկ դա ասում միևնույն հավասար պայմաններ չէր եւ ավելին դրա հետ մեկտեղ ավելի ազնիվ լինեն որ այն պարագայում այն վիճակում որ կար սևեր սպիտակներ հեղափոխականներ հակահեղափոխականներ այդ պահին կար չէ փռել ասֆալտին ծեփել պատին դա այդ լեքսիկոնը դա գործում էր այդ պարագայում երբ որ ժողովուրդը արդեն էյֆորիայի մեջ է դեռևս
նա գնում էր մեկ ուժի հետևից, չէ՞ որ ոչ մեկին գաղտնի չէ, ժողովուրդն ինչի համար ելա մերժեց այդ նախկին իշխանությանը, ծանր սոցիալական վիճակից, այդ սոցիալական վիճակն ու ծանր գտը ովքեր էին, մեկ գյուղացիներն էին, մեկ քաղաքացիներ, նրանք էլ մեր էլեկտորատ են համարում, մեր էլեկտորատի շատ մասն ամեն ինչին մասնակցել է այդ օրերին, այսինքն նաև որ դա արդեն լրիվ ոնց որ էйֆորիա ու սա գնացել մի ուժի մոտ էր գնացել, հասկանու՞մ եք, արդեն ի սկզբանե դա անհավասար պայմաններ է ստեղծել, եթե մի տարեդը միգուցե բոլորը կվերակազմավորվեն, կպատրաստվեն, դա եղավ համապատրաստից, ոնց որ եղավ Երևանի ավագ ընտրությունները, նույն եղավ հապշտապության, հապճեպ, եղավ նաև ազգային ժողովի արտահայտած ընտրությունները, մայիսին պայմանավորվածություն կար, որ այդ ընտրությունները պետք է լինի մեկ տարվա ընթացքում մայիս-հունիս ամիսներին, տենց էր ասած ամենայն դեպս, բայց արվեց դեկտեմբերին, ելնելով այս իմ բերած բոլոր փաստերից, կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի բյուրոն որոշեց բոյկոտել ընտրությունները, չմասնակցել բոյկոտել ընտրությունները։ Հիմա սատարում է ձեր կուսակցությունը իշխանությունների, նրանց քայլերը ինչպես է գնահատում, թե ընդհակառակը։ Չէ, ուրեմն ասեմ, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը առաջնորդվում է ոչ թե ինչքան վատ այնքան լավ նշանաբանով սկզբունքով, այլ որ երկրի ժողովրդի համար եթե կարող է ինչ-որ մի լավ բան անել, բայց ցավոք մենք մինչև այսօր տեսնում ենք, որ ինչ էլ արվում է դեռևս դա եթե արվում է դա դեռևս տեսանելի չի եւ բավարար չի եւ այն սպասելիքները, որ ուներ ժողովուրդը մի տարի առաջ, որ ընտրում էր նոր իշխանությանը, բերում էր իշխանության, դա դեռևս նորմ ասած մեծ մասամբ դեռևս դա չի կատարվել։ Իսկ ասենք սատարելը ոնց կա, մենք գաղափարական հակառակորդներ ենք, բոլոր իշխանությունները եղել են, քանի որ մենք համակարգային փոփոխությունների կողմնակից ենք։ Այդ ընթացքում համակարգ չի փոխվել, դեմքերն են փոխվել, իշխանության մարդիկ են փոխվել, բայց համակարգը մնացել է նույնը։ Մենք համայնավարական համակարգ ենք, սոցիալիստական հասարակարգի կողմնակից ենք, սա ազատ, լիբերալ, շուկայական հարաբերություններ են, մենք դրան դեմ ենք, ոչ թե մենք անձին ենք դեմ, մենք համակարգին ենք դեմ։ Իհարկե, եթե ինչ-որ մի լավ բան կանի իշխանությունը, ասենք, մենք դա կողջունենք, օրինակ, մենք գտնում ենք Սիրիա ուղարկելը, խաղաղապահ ուժերը, տեխնիկները, վարորդները, բժիշկները, մենք գտնում ենք դա ճիշտ է, մենք դա համայնք ունենք, Հալեպում մեծ եւ այլն, ինչ-որ դա նաեւ կօգնի։ Ինչ նաև մենք հուսով ենք, որ վարչապետը որ հայտարարում է հայ-ռուսական հարաբերությունների գոնե իր կողմից ցանկության լավանալու եւ այլն, ինչ վերափոխումներով, իհարկե մենք այդ դեպքում լինելով պետական շինարարության կողմնակից կամ հայ-ռուսական հարաբերությունների, մենք այդ հարցում մենք շփման կամ համագործակցություն իհարկե չի եղել նման առաջարկներ եւ այլն, բայց եզր միգուցե գտնի, քանի որ ելնելով երկրի վիճակից, ժողովրդի վիճակից, քանի որ մենք ուզում ենք ժողովրդի վիճակը լավացնենք, բարելավենք վիճակը։ Իսկ շոշափելի այս բաներ այս բարի դրությամբ չկա, մենք մեր նաեւ հայտարարությամբ ասել ենք, մենք քննադատել ենք, մենք փորձել ենք զերծ պահել իշխանությանը կրճատումներից դեռևս նոյեմբերին էր, եթե չեմ սխալվում, ընտրություններից առաջ կառուցվածքային փոփոխություններ էր կառավարության, որ մշակույթի նախարարությունը, որպես Սփյուռքի նախարարությունը առավել ևս մշակույթի գյուղատնտեսության եւ այլն, որ պետք է կրճատվել, ընդհանրապես մենք այդ կրճատմանը դեմ ենք, այդ օպտիմիզացիային դեմ ենք, քանի դրա համար ոչ թե աշխատատեղը ստեղծում, ընդհակառակը ավելի շատ աշխատատեղերը պակասում, մարդիկ դուրս են շպրտվում փողոց, ավելի գործազրկությունը ավելի մեծ թիվ է կազմում։ Բայց արդյունավետությունն է կառավարման համակարգի մեծանում, ինչպես ասում են։ Այսինքն արդյունավետությունը ինչեր է մեծանում։ Այսինքն ուռճացված պետական համակարգը օպտիմալիզացնելով առավելի արդյունավետ է ստացվում աշխատանքը, դա իշխանության Չէ, բայց չէ որ նրանցից պետք է ինչ-որ աշխատեղ ստեղծեն հնարավորություններ, ում որ դուրս են շպրտում, հա, նրանք ինչ են անելու։ Նրանք էլ ունեն հնարավորություն միտեղ աշխատել նորից 30-45 տարեկանից թոշակի չեն գնալու։ Թոշակը 63.5 տարեկանից է, բայց միջև ինչ անել է ժողովուրդը։ Եթե որ դուրս շպրտվեց, նրանք ինչ են անելու։ Միշտ մենք տեսել ենք 30 տարի օպտիմիզացիայի համակարգը միշտ լավվել, բայց անոնք կրճատը միշտ වෙլա վատ ասում, աշխատ տեսածից է, չէ՞ վախենում, որովհետեւ փորձ ասում, իմ դարձյալը փորձ ունի մեր, որը մենք տեսել ենք, դա ոչ մի օգուտ չի բերել։ Հիմա որը դիքարճատել է, հիմա արդյունավետ աշխատում, կառավարական է, ընդհանրապես կառավարություն այս կրճատումները չէ, ընդհակառակը, ոչ մի արդյունավետություն դեռևս մենք չենք տեսնում։ Միգուցե կարող է իրանք որ նոր են, անփորձ են, ես չգիտեմ։ Միգուցե դա է խանգարում իրան ժամանակապետք, հետո աշխատելով եւ աշխատելու ժամանակ սխալներ անելով արդեն փորձ ձեր բերքում, արդեն աշխատում, բայց այս պայի դրությամբ իհարկե մենք լինելով ժողովրդի մարդիկը մենք ցանկանում ենք մեր երկրում որ լինի
բարեփոխումները լինեն եւ սոցիալական ոլորտը ավելի բարելավվի եւ ժողովուրդը ավելի բարեկեցիկ եւ բարվոք կյանքով ապրի։ Մենք դրա կողմնակիցն ենք։ Եթե մեզանից ինչ-որ կպահանջվի ինչ-որ հարցերում խորհուրդ կամ մենք պատրաստ ենք օգնել ժողովրդի վիճակը լավացնել միայն այդ պարագայում եւ այդ պահերով մենք անդիմադիր կուսակցություն ենք, այս մի տարի մեջ գոնե բոլորն էլ արդեն դա տեսել են, զգացել են, ես նախկինների համար ոչինչ ասել չեմ կարող եւ իրավունք էլ չունեմ, մենք մեր օրակարգն ենք ստեղծել, մենք մեր օրակարգի շուրջ մեր աշխատանքները տանում ենք, դժվարությամբ կամաց գնում ենք։ Պարոն Ղազարյան, տեսեք խոսքում երբ ասացիք, որ շատ բան չեք տեսել, որ փոփոխվել է երկրում, առավել ևս քաղաքացիների սոցիալական կյանքում, բայց որ մի իշխանությունը կարող է ընդամենը 1 տարում փորձել անել ավելին, քան կարող է կամ արել է այս իշխանությունը։ Իրենք նույնիսկ ասում են գերակատարել են իրենց առջև դրված խնդիրները, տված խոստումները։ Միգուցե իրենց համար դա գերակատարել, բայց դա ժողովուրդը իր մաշկի վրա պետք է զգա, զգում է, դուրս եկեք հարցրեք, եթե զգում է, ուրեմն ես եմ սխալվում, իրենք ճիշտ են։ Իրենցից սպասումները շատ են, միգուցե ինչ-որ բաներ արել, միգուցե դա դեռևս իրենց արածը դեռևս դա քիչ է, տեսանելի չէ, շոշափելի չէ ժողովրդի համար, դա ավելի շատ, իհարկե մի տարին քիչ է, բայց դրա հետ մեկտեղ մի տարում կարելի է մի քանի բաներ անել ավելի շատ, որ ասենք նույն այդ կարմիր գծերի ժամանակին որ իրենք ասում էին, նույն ասենք արագաչափերը, տեսախցիկները եւ տարբեր բաներ, հանցագործը պետք է նստի, ովը վնասատվը եւ այլն, բայց մենք ինչ ենք տեսնում, ասենք արդարադատություն, ընտրովի արդարադատություն է իրականացվում։ Դրանից բացի եթե մարդուն մեղադրանք են առաջադրում, բայց մեղադրանքի հետ մեկտեղ պետք է անմեղության կանխավարկածել, լավ, ճիշտ եք անում, մեղավորը պետք է պատժվի, դե որ պատժեք, ինչ ասենք, գալիս է դե դրավով եւ այլն դուրս եք թողում, նորից իրանք իրենց գործունեությունը ծավալում են։ Դե ասենք հետո հեղափոխությունը ինչ որ մի բան փոխվել է, հեղափոխությունը դա նշանակում է համակարգի փոփոխություն, ամբողջ աշխարհում դա ընդունված է, դա դասական ձև է, ինչ որ ինչն է փոխվել։ Անուններն է փոխվել, տեղերն է փոխվել։ Ես չեմ ուզում հիմա ասեմ նույն այն սուպեր վարչապետության կոստյում բան, դրանից զերծ մնանք, այս պահին փորձում են, անում են, բայց միևնույն է դա դեռևս բավարար չի։ Ամեն դեպքում բավարար չի։ Մենք ցանկանում ենք տեսնել ավելին եւ ժողովրդի վիճակը որ դառնա ավելի լավ։ Իհարկե բոլորս էլ ուզում ենք որ օր առաջ տեսնեին այդ մարդիկ որ այդ կանգնեցին այդ իշխանապողությունը կատարվեց, դրա համար այդ սպասելիքներն ունեին։ Ու ավելի շատ էր ամեն դեպքում իրենցից սպասելիքները ավելի շատ էր, բայց տարբեր միջոցառումներ դա հաստատության ինչ-որ առումով բերել է հասարակության շրջանում ուրեմն դուք հասկանալի է, դուք եթե գիտեք, դա տեղյակ ինձ թվում է, որ իհարկե հարցումներ են արվում եւ այլն, նախքին այդ վարկանիշը այլևս հասկանալի չէ, իհարկե իր նույն վարչապետի անձնական վարկանիշի, բարձր վարկանիշի վրա դեռևս այդ ամեն ինչը մնում, բայց դա էլ եթե կոնկրետ ռեալ քայլեր չարվի եւ այլն ժամանակի ընթացքում դա էլ արդեն կմարսվի, արդեն ոնց ասեմ կմսվի ժամանակի ընթացքում եթե իրական ռեալ քայլեր չանեն։ Հիմա դες մենք պայքար են չէ տանում, ես համաձայն եմ որ մարտի 1-ը անպայման պետքա մեղավորները պատժվեն։ Բայց մենք դեպքում ենք նաեւ պետք է լինի անմեղության կանխավարկածը պահպանվի։ Մի դեպքում չի պահպանվում, մի դեպքում ասում են պետք է պահպանվի։ Եվ բացի այդ մեղավորները պետք է պատժվեն, բոլորը երկուստ եք Հայաստանի կոմունիստական կուսակցությունը դա ոչ թե այսօր ասում, ասել է դեռևս այն ժամանակ, երբ որ տվյալ ղեկավարությունը իշխանության էր, երբ որ այն ժամանակ իրանք դրել էին պարետային ժամ, միջև մարտի 21-ն էլ ոչ մեկ իրավունք չունենալ։ Մարտի 21-ին առաջին հենց հայկական ժամանակով դուրս եկել Հայաստանի կոմունիստական կուսակցության հայտարարությունը, որ ինքը այն ժամանակա դատապարտել դեռևս, բայց պետք է լինի երկկողմանի։ Ինչ է վերես դրան։ Ոնց եղավ, որ այդտենց եղավ։ Պետք է ոչ թե ասենք մի կողմին հասկանում, երկու կողմին, ավելին ասեմ հոկտեմբերի 27-ը։ Հոկտեմբերի 27-ն էլ բացահայտեք։ Ավելին ասեմ, ազնիվություն, արդարությունը գիտեք, որ նա ժողովուրդը որ պահանջում է եւ իրանցից էլ նոր իշխանությունից էլ նաեւ ակնկալիք ունի։ Դա նաեւ 90 թվականից հետո այս ամեն թալանն է։ Սկիզբը որ դրվել է գործարանները, ֆաբրիկաները, ամեն ինչը թան է, ժողովրդի վիճակը չէ, որ ժամանակ էլ է այդ ամեն ինչը սկսվել է 90-91 թվականից, ասենք ինչ եք մենք սկսում գնալ հասնել 90-ականներ բացահայտելով գալ։ Չէ, ուրեմն չէ որ պատասխանատվության եթե պետք է ենթարկվի, որ ժողովուրդը հավատա, դա է ձևը։ Հիմա տեսեք, ես ժողովրդի դուրի չի գալիս, դուրը գալիս է տեսեք, անունները չեմ ուզում տալ, ես ինչի պես բռնել է։
Տես էս ինչին բռնեց, տես էս ինչին են ինչ արել, չէ՞ որ sense բան են արել, բայց այն վաղտել այնքան կան, ուզում ասեմ արեք ազնիվ ենք, արդարել ենք, սկսենք ընդդեմ գանք լրիվ, բոլորն էլ դու պատասխան տան, իհարկե մենք կանգնած ենք նաև նրա այն գծի վրա, որ 21-րդ դարի Հայաստանում երբեք նման ոչրագործություններ ում կողմից էլ ոնց էլ լինի, ոչ մի դեպքում այլևս պետք է թույլ չտան արյունահեղություն, եղբայրասպան, որ հայերը մեկը մյուսին իրենք սպանեն։ Մենք թշնամի ունենք, դա մեզ հերիք է, մեզ պետք չի դա։ Շնորհակալություն պարոն Ղազարյան զրույցի համար։ Այսքանն էր, կհանդիպենք